Արևմտյան Հայաստանի պետական հեռուստագրանների հերթական թողարկումն է փարիցի։ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը կմասնակցի մտավոր սեփականության ասլակական գազագերբության կենտրոնակայանը տեղ ունենալիք դիվանագիտական համաժողովը։ Իտալական լեսպեսո բաբերական անդրադարձ է Արցախի հայաթափմանը։ Ֆրենկ Փալոնգը միանա իրավապաշտպաններու արևելյան պատասխանատվության ենթարկելու կոչին։ Անկանոն այն կողմեն գուզե ամասյան փավարի ճանապարհակ փակվի Փակրատյան։ Իսլամացած հայեր հայկական ինքնություն։ Փակվին հաջողված է դապալիլ Արցախի նվիրված ժողովածու ինչ նոր հանդեսը։ Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը կմասնակցի մտավոր սեփականության կինետիկական ռեսուրսներու և հարակից ավանդական գիտելիքներու վերաբերյալ առաջարկվող միջազգային համաձայնագիրը կնքելու համար դիվանագիտական համաժողովին, որը տեղի կունենա 2024-ի մայիսին Ժնևին մեջ մտավոր սեփականության հասարակական կազմակերպության կենտրոնակայանը։ Առաջիկա դիվանագիտական համաժողովի վերջ կդնե ՄԿ անդամ ԵԿՆ-ի եկատարներով բանակցություններում, որոնց ընթացքը լիովին լսելի են դարձած շահագրգիռ կողմերու ԱԹՖ բնիկ ժողովուրդներու ցայները։ Կենետիկական ռեսուրսները կներառեն փուշիչ փույսեր, մշակափույսեր և գենթայներու ցեղատեսակներ։ Կենետիկական ռեսուրսները պաշտպանված չեն որպես մտավոր սեփականություն, սակայն ատոնց հիման վրա ստեղծված գյուտերը կնապաշտպանվի լարավել հաճախ արտոնագրի միջոցով։ Նշենք, որ դիվանագիտական համաժողովը անցկացնելու առաջարկը հավանություն է արժանացած ՄԱՀԿ-ի Խավոր Ավուսաբլյայի կողմէն անցյալ տարի, իսկ 2024-ի 13 մարտ նախապատրաստական կոմիտեին հատուկ նիստը որոշված է բանակցային մարաթոնի վերջին փուլի դեղն ու ժամանակը։ Իտալական լեսպեսո հանրահայտ պարբերականը միանգամից երկու կարևոր հոդված է հրապարակած՝ անդրադառնալով Փակվի մեջ հաստատված բեռնադիրական ռեժիմի քաղաքականությանը և Արցախի հայաթափման հանցավոր գործողություններուն։ Մասնավորապես Փակվի մեջ փետրվարին անցկացված նախագահական ընտրությունները որակված են ոչ ազատ, իսկ 2022-ի սեպտեմբերին Արցախի մեջ տեղի ունեցած իրադարձությունները ոչ այլ ինչ քան էթնիկ զդում։ Հոդվածակիրներն անդրադարձած են նաև Փակվի հանցավոր վարչակարգին հետ Իտալիայի կառավարության փոխհարաբերություններուն ականհայտորեն չողջունելով անկապերը։ Կարլո դե Չեն Իտալիան աչքը փակի ադրբեջանցի ցեղապետին վրա, հոդվածի մեջ կասվի։ Քանի որ Փակու մեզիկը գերագրել լավ գնով վաճառվող մեթանով, որոնք պետք չէ ճառախոսիլ Փակվի ժողովրդի մարդկային քաղաքացիական սոցիալական իրավունքներու կամ լեռնային Արցախեն բռնագաղթած հայփախստականներու մասին։ Եպ ձեռնուրդչավ է լավ հանդեսիլ բարյական սկզբունքները, որովհետև Ռոմը Փակվի ճանասեր հաճախորդն է, որը այդ հարաբերությունները քաղաքական են ավելի քան պայմանագրային։ Փողոքին ցույցերը չեն հանդուրժվել, լրության շաղախը շատ ողջունելի է, իսկ ժողովրդությունը կգոհացնե Փակվի ռեժիմին։ Ինչպես օրինակ, Փակվի երավելն ընդունած իտալացի 3 խորհրդականներու, որոնք դիտորդական առաքելություն իրականացած 07 փետրվար կայացած արտահայտ նախագահական ընտրություններուն, որոնք էլ համալիև կազմակերպած էր 5-րդ մանդատն ապահովելու համար, գրե հեղինակը։ Հոդվածի նշանակությունը կրնակ արդալվես նամնաթիվ ինգայքը։ ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնգը հայտնել է, որ կմիանա իրավապաշտպաններուն, որոնք կոչկնե Միացյալ Նահանգներում պատասխանատվության ենթարկել Փակվի ղեկավար Ելամալիևին Արցախի ներբնակչության դեմ իրականացված ցեղասպան քաղաքականության համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացնելու պալատի անդամ Ֆրենկ Փալոն այս մասին հրառում է կատարած X-ի միկրոֆոնին վրա։ Կմիանան իրավապաշտպաններուն, որոնք ԱՄՆ-ին կոչկնեն Ալևին պատասխանատվության ենթարկել Արցախի հեղափոխության դեմ ցեղասպանական քաղաքականության համար։ Վաղուց արդեն ժամանակն է, որ կոնգրեսը քայլ է ձեռնարկել անոր նկատմամբ բաժանմիջոցներ գիրառելու և Փակվին անվտանգության ոլորտը հետագա ցանկացած աճակցություն կախարգելու ուղղությամբ, գրած է կոնգրեսականը։ Կուտանգյուղեր, որոնք վեր են բոլոր դեսակի թուղթերով, յետքինչ թե հոնադրպեջենցներ են ապրած, ատինչ նշանակություն ունեն։ Ատյուղերը տալ են յետք ընդհարուցք դառնա Իրանի քնալը, Վրաստան քնալը, անգահանար կողմեն գուզե ամասյան փավարյան ճանապարհը կփակվի։ 3 ազատության հրապարակը ակողներն ըստավ Արևելյան Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Փակրատյան, անդրադառնալով Դավոշի գյուղերը հանձնելու մասին հայտարարությանը։ Նա նշեց, որ 80-ական թվականներում խորհրդակցության յետք բոլոր անգլավները և Դիգանաշենը և Դավուշի 3 գյուղերը ճանաչված են որպես Հայաստանի տարածք, կոմունալ արձվաշենը։ Արձվաշենի հասնակը քննարկվի, որպեսզի վերադարձվեին 1939-ին Փակվի դրված արձվաշենի գողքը հողերը, ինչի պատճառով արձվաշենը դարձած էր անգլավ։ Հայոց 3 հաստոր արգած պրոտոկոլ կա, Փակուն այդ բոլորը ստորագրած է 1980-ականներուն, Վլադիմիր Մովսեսյան, որին Թուրքիան ուզած էին փախցնել, կացած էր այդ պրոտոկոլներու հետևեն, որ հողերը հետ ստանար 17,000 հեկտար հետ ստացավ, բայց միայն ներքին հանդաս իշխանությունները 1.5 տարի առաջ հանձնեցին 27,000 հեկտար, սա Փակրատյան։
Ցեղասպանության տարիներուն բռնի սլամացած հայ զավակներու եւ մասնավորապես անոնց ազատման հարցով զբաղված ազգերու լիգան, որի որոշման ստեղծվել է հետաքնող հանձնաժողով, որը զեկույցը նշված են բավական ուշագրավ հաստել։ Հայկանաց ու զավակներուն գերութենը ազատելու աշխատանքները դժվարանային թուրքական կողմը մշտապես հարուցվող խոչընդոտներուն հետևանքով, մասնավորապես քրիստոնյա երեխաներուն կպարտադրեն մորացության մասին իրենց ծագումը, կգեղցվեին անոնց ծննդյան վկայականները, զավակներուն թուրքականուններ կդրվեին։ Թուրքական մանկատունները մեծ թվով զավակներ կային, որոնք ներկայացվեին որպես քուրդ, սակայն իրական անունք հայեր էին։ Նույնիսկ գահարուցվեին նաև քերյալ քրիստոնյա կանանց հայտնաբերելու եւ ազատագրելու հարցում։ Ինչպես կնշվի 5-րդ հանձնաժողովին զեկույցին մեջ, գտնել անոնց գրեթե անհնարին էր, քանի որ հանցանքի միացագից էր ողջ ժողովուրդը։ 1921 թվականի 20 օգոստոս ազգերիկային խորհրդին ներկայացվեց զեկույց, որով տվյալներու համաձայն 90819 հայ երեխա եւ գին է ազատված մուսուլմաներու ընտանիքներ են եւ որ դատ քանալ դեռ կպահվի։ Համշեցիները վերաբերյալ պատմագայա մշակութային տվյալներ նշատություն տարածնելով գալի է ասել, որ քրիստոնյայի մուսուլման համշեցիներն ունին նույն պատմական արմատները, նույն ավանդույթները եւ գխոսեն նույն լեզվով։ Անոնց հիմնական տարբերությունը կրոնական տարբերությունն է, չնայած կրոնական տարբերություններում պատմական մշակութային համադեղ հիմքը մշակութային կապերը զարգացնելու արգելք չի հանդիսացած։ Ածիսկ պատճառով աս խումբը պետք է դասակարգել որպես մուսուլման համշենցի հայր եւ քրիստոնյա համշենցի հայր։ Երկու խումբի համշենական ինքնության վերաբերյալ տարբեր ընկալումներ գոյություն ունեն։ Քրիստոնյա համշենցի հայրը համշենական ինքնությանը շատ լավելի հակական ինքնությանը կհարեն, մյուսդեռ մուսուլման համշենցի հայրը մեծամասամբ կփնորշեն համշենական ինքնությամբ։ Համշենականությունը ավելի շատ էթնիկ պատկանելություն է, քան թե աշխարհագրական համշենականությունը մուսուլման համշենցի հայրը մոտ էթնիկ պատկանելության նշանակություն է ցերկ բերել եւ իսլամացումը իդ քրիստոնյա համշենցի հայրն իրենց տարանջատել են, սակայն միևնույն ժամանակ տարածություն է դրած նաև համշենականության ու լազական թուրքական ինքնություններով միջև։ Հոդվածի շարունակությունը կրնակ արդարավես նամնաթիվ ինգայքը։ Գերմանիո քիլի համասանի հրադարակչություն լուսերենցայած Արցախի մշակութային ժառանգությունը հայոց պատմությունը եւ ատոր հետքերը Արցախի մեջ խորակիրը ժողովածուն, որը շնորհանդեսը պետք է դիեգոնյան արսույն թվական 06 մարտ Փերլինին մեջ։ Փակվեք եթե բոլոր Telegram անալեկներով շնորհանդեսը խափանելու նախաձեռնությունները ցավոք հաջողվեցան։ Նախադեպված ամսաթիվեն 1 օր առաջ 05 մարտ գազմագերիշներ Գերմանիա արտաքին հարաբերությունների խորհուրդի եւ կորնադադենյուեր հիմնադրամը չեղել հայտարարեցի միջոցառումը եւ անասկացուցին հերավար։ Պաճառը կնշվի հետեւյալ կերպ. Զանգվածային արշավ միջոցառման դեմ եւ էսկալացիայի վտանգ չի նշվել, թե կոնկրետ ով է կազմակերպած եւ իրականացած զանգվածային արշավը քիչներ հանդեսին չեղարկման համար։ Խմբակիրները Անդրեաս Մյուլլերը, Հարություն Հարությունյան, Դագմար Հելլեր եւ Մարտին Թամքեն 11 մարտ հայտարարություն տարածեցին, որի մեջ իր մասնավորի կնշվին։ 2024-ից 06 մարտ Գերմանիա արտաքին քաղաքականության խորհուրդը Կոնրադ Անդուայեր հիմնադրամին հետ համատեղ կնախատեսեր անցկացնելի մեր կողմի խմբակրված Արցախի մշակութային ժառանգությունը, հայ պատմությունը եւ անոր հետքեր Արցախին մեջ հադորին շնորհանդեսը։ Միջոցառման նպատակներ քիթական սիմպոզիումի շրջանակներ ներգրավեցին քիրքը եւ ուշադրություն հրավիրել վտանգված հայկական մշակութային ժառանգության վրա կապված Արցախյան հայրու արտաքաղթի եւ Փակվի գոմեն դատաշրջանի քրավման հետ։ Նմավնթակը գերեւի հատկապես Նախիջևանի մեջ Փակվի ղեկավարության գործանարար մշակութային քաղաքականության լույսի ներքո, որտեղ ոչ ճաշված են հայկական մշակութային արժեքները, եկեղեցիները, վանքերը, քյուղական կառույցները եւ նույնիսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտները։ Փակվի դեսպանադան եւ Փակվի ՀԿ-ներու զանգվածային ճշմարտ պատճառով միջոցառումը չհարակվեցա եւ անցկացվեց հավթովային ցեվաչափով։ Գերմանիա մեջ Փակվի դեսպանությունը հորդորած է Գերմանիա արտաքին քաղաքականության խորհրդին եւ Կոնրադ Անդուայեր հիմնադրամին սիրացնել ընդհանուր կողմնական միջոցառումներ անցկացնել են։ Ասպանջ նորեկցված է անձնական սպանալիս նամակներով։ Ավելին զանգվածային նամակագրության արշավը է սկսված, որ հավանաբար կազմակերպված է դեսպանադան կողմեն, օգտագործելով նմանատիպ տեքստեր։ Փաթյա այդ հայտարարվեցավ, որ Փերլինի մեջ միջոցառման վայրի անմիջական հարևանությամբ տեղի ունենա Ադրբեջանա մեծ ցույց, որպես քրքի խմբակիներ մեզի խորաբեց կանհանգստացնի ազատական դեմոկրատական երկրի մեջ նման կերպարային գիտական միջոցառումը չեղարկելը եւ հնչեցող վտանգները։ Մենք վիրավորական եւ անհիմն կհամարենք իսլամոֆոբ պիտակավորումը նման սիմպոզիումի ծրագրին մեջ, որը կկենտրոնանա մշակութային ժառանգության պաշտպանության վրա։ Մենք հիասթափված ենք փոքրամասնություններով, մտահոգություններով եւ անոնց մշակութային ժառանգության պահպանման համար կարևոր իրադարձությունով բարշարժվող պաշտպանելու պետական իշխանությունների կողմեն պատրաստականությամբ հաջողություն են։ Մենք կբողոքենք Փակվի դեսպանատան գործողությունների թեմ եւ գոչ կնենք հայկական հայտարարությունները Գերմանիա Օտարաշեն Հանրապետության արտաքին հարաբերությունների համար պատասխանատու կառույցներին։ Մենք գոչ կնենք մեր երկրի ազատ մամուլին ընդգծել եւ փաստագրել օտար ինքնավար պետության կողմեն խոսքազատությունը սահմանափակելու փորձերը։ Ընդհանրապես մենք գոչ կնենք Գերմանիա Օտարաշեն Հանրապետության եւ միջազգային հանրության անհապաղ միջամտել չնայած բոլոր խոչընդոտներուն պաշտպանելու Արցախի մեջ վտանգված մշակութային ժառանգությունը։
Հրավարտին կունկնդի գեկ թամամ աշխար բտուր դեկա, ողջան թենիզին կադրամամբ, մաց հեք պարյավ։ Ամեն սազի մեջին կովաս, դուն թամամ դաս նիս կավանչա, նակազ մարդեն կիս չի դեսնի, դուն նիրավաս նիս կավանչա։ Nakaz marten kis chi desni dun miravas nis kamancha gatara ella voreru edun has nis kamancha kızitni soğana hani aşığı basni Kavanca Kız itni soğana Kali Aşığı basniz Kavanca